Siri Armand TV հերոստատիտով մենք կրկին գտնվում ենք Armand TV տաղավարում, խոհանոցային տաղավարում եւ իհարկե մեզ այսօր հյուր է եկել կրկին La Bonita Supermarket-ը, Զայրայի եւ Mr. Wow. Wow. Thank you for coming. Եվ այսօր տեսնենք թե ինչ ենք պատրաստելու. Զայրա, please, what we're gonna make. Today we're gonna make our popular dish, ranchera de res. Այսօր մենք պատրաստելու ենք մեքսիկական popular ուտեստ, որը կոչվում է ranchera. So Mr. Okay. Wow is already brought it marinated. We marinated with some special seasoning. Mr. Wow արդեն sauce-ը մտիրա հասել է եւ հատուկ մեքսիկական sauce-ով ստանդարտ կարող եք գտնել La Bonita Supermarket-ներում, այնպես թարմ ձեզ համար կպատրաստեն, որը պատրաստում է ավարի բարակ մսով. So you cook it about 3 to 5 minutes until it So ranchera de res is already marinated. You can get it marinated or you can get it plain if you like to marinate it with your own spices. La Bonita Supermarket-ում ranchera-ի միսը դու կարող ես ձեռք բերել արդեն սոուսի մեջ համընված կամ առանց սոուսի կարող ես դու ինքներդ պատրաստել սոուսը եւ համեմել ինչպես ցանկանում ես կծու, քաղցը կամ ոնց է ցանկանալ։ So George, on Thursdays we have a butcher shop Thursdays with all our meats are on sale. 5-7 օրերը La Bonita Supermarket-ներում հատուկ սպեշալներ են ունենում մսերի հետ կապված։ Կարող եք գնալ եւ գնումներ կատարել այդտեղից։ We also have the weekend sale where we have our ranchera where you can find our ranchera res on sale. Եվ կան լինում են շաբաթներ, որտեղ նաեւ ranchera մեծ լինում է ձեռքի տակ, որ կարող եք ավելի մաչելի գներով ձեռքել։ Եվ ասեմ, որ ranchera-ի հետ մենք նաեւ ունենք այստեղ բրինձ, ունենք մեքսիկական պատրաստված գոբին իդենս ձեռով այդպես եք զարդարելու մենք մեր ապսեները արդեն։ Yeah, so the sides we have are usually on our plate are beans, rice, guacamole, pico de gallo, tortillas, and you can find all this at La Bonita. Բոլոր այս ապրանքանիշները դուք կարող եք ձեռք բերել La Bonita Supermarket-ներից, հացը իրանց տորտիա հացն է, guacamole-ն ինչպես մենք գիտենք արդեն պատրաստել ենք մեր առաջի եթերում եւ մնացած ամեն ինչ ինչ տեսնում եք այստեղ կարող եք ձեռք բերել La Bonita Supermarket-ներից։ And you can check our website bonitamarkets.com for all our specials. Եվ կարող եք նույնիսկ ձեռք բերել իմանալ տեղեկություն La Bonita Market.com-ով իրենց կայքերով, այնտեղ կարող եք տեսնել ձեների փոփոխությունները, ձեռքերը եւ իհարկե բոլոր ուտեստների բաղադրատոմսերը։ Եվ հիշեցնեմ նաև, որ La Bonita Supermarket-ներն ունեն 6 տարբեր տեղերում, բացվում է 7-րդը Henderson քաղաքում, կարող եք գնալ եւ կատարել ձեր գնումները։ Ահա, այսպիսի տեսք ունի ranchera-ն եւ վրան Mr. Wow-ն ավելացնում է հիմա ավելումները։ After our meat is cooked, you can add toppings like pico de gallo or guacamole and your sides rice and beans. Պիսա պատրաստելուց հետո ձեր ապսեն կարող եք ձևավորել եւ ավելացնել այնտեղ բրինձը, լոբին, պիկո դե գայոն, ինչպես նրանք ասում են, եւ գուակամոլե, որը պատրաստվում է հենց La Bonita Supermarket-ում։ Ջորջ, անուշ լինի։ Thank you, gracias. Por favor, pruébalo.